Իմը ավարտությունն է նա, որտեղ ես հաստատ գիտեմ, որ ես ծանոթություն չեմ ստացել։
Ai miștoare, nu am nimic de atât.
Հիմա ձե հարց ունեք, բայցի հիմքերացական զրույցում ես խնդրում եմ հետաձգել միստրին ողջամի ժամանակ դրամատրել ցանոթանալու համար չէ։ Ձեր նկատմամբ բացակի միջնորդություն ներկայացնելու համար ու ապահովելով նաև այն կարգը, որը կիրառեցիք իմ կոլեգայի հետ կապված, որ նշեցիք բացակի միջնորդությունը չի քննարկվում, որը կողմերի չի ներկայացնում։ Ինչ կարծիք ունեք բայց հաշվի առնելով քաղաքացիական դատավարության կարգավորումները գտնում եմ, որ կոլեգայիս ներկայացված միջնորդությունը ընդհանրապես բավարար է, բայց ես ունեմ կրկնում, արդեն իսկ հանրապետական կողմից որոշում կայացնել տվյալ միջնորդության վերաբերյալ, հաշվի առնելով այսօրվա պատական իսկի ամբողջ ընթացքում կատարված գործողությունները, ըստ էության բարձր վարտենակի դատարան ինչպես որոշում կայացնել։ Հարցի այո։ Ուրեմն քննարկելու փաստաբանական դասի միջնորդությունը բացառիկ ներկայացնելու համար ժամանակ տրամադրել է այդ կապակցությամբ ասելով այս ունի ներկայացուցիչի մեջ պատասխանատու ներկայացուցիչի կարծիքը դատարանը գտնում է միջնորդությունը, եթե դուք բացառիկ միջնորդությունը քաղաքացիական դրսևորումը ուղղակի ինտերնետի պահանջներ ու միջնորդությունը ներկայացրի գրավոր տեսքով, քանի գրավոր տեսքով միջնորդություն չի ներկայացվել, մտադրությունը ներկայացնել դատարանը հարգելի չի համարում անհիմն, և դատարանը հարկի համարում դրել նաև այն հանգամանքը, որ պատասխանողների ներկայացուցիչները ըստ էության իրենց գործողությունները փորձում են խափանել դատարանը, ըստ ձգձգի գործողությունը, ձեր միջնորդությունը մերժում ապահովված է։ Մենք երկխոսության սա չենք վերել։ Երկխոսության չենք վերել։ Դե դու չեմ տալի շարունակիք։ Սկսում ստացվում է, եթե ես այսօր եմ կարող ասել բացարկի հիմքերի վերաբերյալ բերելությունը ես։ Հարցը լուծվեց, դատարանը մերժված է միջնորդությունը։ Հարցեր ունեք հայցի հիմքի առաջարկը։ Ոնց ուզում եք գնահատեք, դա ձեր իրավունքն է, բայց հիմա այն փուլում ենք, նորից եմ կրկնում, այն փուլում ենք, երբ որ պետք է հայցի հիմքի հիմքերի և առարկայի վերաբերյալ հարցեր տա, եթե չունեք… Այցին հիմքերի և առարկայի վերաբերյալ ես հարցեր կտամ այն ժամանակ, երբ որ դատավարության ուս մասնակցությունը հարցը որ է ներկայացնի հայցի հիմքերը և առարկան։ Ես այս պայմաններում գտնում եմ, որ հայցի հիմքերը և առարկան պաշարյատական դիտչանքը չի ներկայացվել, նշված նիստին ես չեմ ներկայացնում, որովհետև սահմանված կարգով իտալվելություն այս նիստին ծանոթված չեմ եղել։ Այդ իսկ պատճառով ես ներկայացնում կարծում եմ, որ հիմքերը հարցը իսկ դատական ինձ ձգձգման կամ այդ գործընթացի հետ կապված այս մասով նշեմ։ Իմ նախկինում դրսևորված վարկագծի պայմանները, երբ որ ես դատարանի կողմից հիշյալ այցադիմում վաղույթ ընդունելուց բարի ժամանակ հետո գտնվել եմ գրավության մեջ, ստացել եմ համապատասխան փաստաթղթեր ծանոթացման համար, պետք է որ վկայի հակառակ։